ինչի պիտի դու որոշես ով է մասնակցում, ով չի մասնակցում։ Գիտեք, մենք երբեք օրինակ նման հայտարարություն չենք անում։ Մեր խորհուրդը հիմնական ինչն է, որ փոքր ուժերով, այսինքն եթե կա մեծ հավանականություն, որ կոնկրետ ուժ մասնակցելով չի հաղթարելու անցողիկ շեմը։ Նպատակը ո՞րն է։ Ասում ենք, եղբայր, լավ, դու ինչ ես ուզում մասնակցել։ Մասնակցես մասնակցելու համար։ Իսկ եթե հստակ երևում է, որ առանձին մասնակցելով չես հաղթարելու շեմը, ինչի համար ես մասնակցում։ Ու չենք ասում մի մասնակցեք, ուղղակի ասում ենք, որ պետք է ճիշտ բլոկներ ձևավորեն։ Գնացեք, միացեք ավելի մեծ ուժերին կամ միացեք իրար հետ, ավելի մեծը դարձեք, որպեսզի շանս ունենաք։ Հակառակ դեպքում սա բան չի տալու։ Եւ եթե գիտեք, ինչ որ ուժերի թվում է, թե եթե մեծ խաղացողները դուրս գան, այն առաջարկը, որը անում են, մեծ խաղացողները դուրս գան, ապա իրենք իրենց տեղը կգտնեն քաղաքական դաշտում եւ այդ ձայները տրանսֆորմացվելու է եւ գալու է իրենց, չարաչար սխալում են, այդպես չի աշխատում։